Ես Էրնան եմ, 16 տարեկան, անցել եմ Skype-ով, Արցախի ձայնից եկել եմ Հայաստանի ձայն, երազում եմ ունենալ վիլա Իսպանիայում, որտեղ կունենալ իմ սեփական ստուդիան, եւ ամենից կարևորը շքեղ հարվածային գործիքները։ Միգուցե կունենամ նաեւ իմ բենդը։ Սիրում եմ երաժշտությունն ու ռիթմը, ամբողջ երախում եմ թե պատերին, թե աթոռներին, ապրում զատն եմ միայն բեմում, նացած ժամանակ ոնց որ քնածն եմ։ Չեմ սիրում մասնակցել մրցույթներին, որովհետև մրցույթների վերջում ես միշտ լացում եմ, ավելի շուտ լացասին եմ։ Էրնա, ես հուսով եմ այս փայտիկները մարզիչների համար չեն նախատեսված։ Հա, միայն բեմի, չէ՞, որ նվագել։ Այո։ Այսինքն դու որոշել ես եւ երգել, եւ նվագել, եւ նրանց գրավել քո ամբողջական արվեստով։ Ես հաջողություն, սաո։ Ցանկանում եմ, որպեսզի ոչ մի մասնակից, յուրաքանչյուր մասնակից վերջում չլացի, չի հուսահատի, որովհետև կյանք շարունակում է եւ բոլորի ճանապարհին, ամեն իր ճանապարհին ունի շատ մեծ հաղթանակներ։ People keep on learning, soldiers keep on warring, power keep on lying while you people keep on dying. Teachers keep on teaching, preachers keep on preaching, world keep on turning, cause it won't be long. Okay, let's go. Քանի որ առաջինը, այսինքն միակը ես եմ պատտվել, հենց ես կսկսեմ խոսելը, մի քիչ կպատմես քո մասին, ինչպես է քո անունը, որտեղից ես։ Ես Էրնան Միրզյան, 16 տարեկան, Արցախից։ Օպա, տեսա՞ք։ Իսկ մի քիչ կպատմես, որտեղ ես սովորում, ինչով ես զբաղվում։ Ես Արցախի ձայն պրոյեկտից եմ։ Դրա համար էլ այսպես երկում ես, էլի։ Եվ նաև սովորում եմ երաժշտական քոլեջում, երաժշտական տեսության բաժնում։ И тебе очень повезло, что тебя выбрал именно Гайко. С ним ты далеко пойдешь, я уверена. Ты чудо. Спасибо. Իս կարելի է մենք քանի որ չենք տեսել, մի կտոր էդ ինչ արեցիք։ Ահա, ես ուզում էի ասել, կնվագեք մի հատ էլ։ Մի վարկյան էլի մի հատ տեսնենք։ Keep on worrying.
Շնորհակալություն։ Էդ սկիզնա քո, էս սկիզնա 16 տարեկան ու թող սկիզբ լինի ինչ որ մեծ մի հատ ճանապարհի։ Ես շնորհավորում եմ ձեզ եւ Հայկոյին։ Շնորհավորում եմ, մենք մեծ գործեր ենք անելու իրար հետ։ Շատ ուրախ եմ, որ հենց առաջինը դու էիր ու ընտրվեցիր։ Շնորհավորում։ Կսպասես մաեստրոն էլ քեզ ասի ինչ որ պատրաստ։ Քաղցիկ ես, քանի որ իմ հերթն էլ հասավ, ես ասեմ քեզ, շատ կարճ, անկասկած դու շատ տաղանդավոր ես, ուղղակի կասկած չկա, եւ դու շատ երկար եւ հետաքրքիր ճանապարհ ունես անցնելու, եւ ես վստահ եմ, որ մեր ճանապարհները մի օր հետագայում, շատ մոտ հետագայում խաչվեն։ Մայստրո, սկզբից շատ դժվար է ընտրություն անելը, որովհետև հենց առաջին երկու։ Ես արդեն զգում եմ, որ դու սխմելու ես։ Չես հասկանում, հետո ավելի լավերը լինելու են, թե ոչ։ Հայկո, всё хорошо. Всё отлично. Молодец. Ты молодец. Ես սպասում եմ բազեն։ Մենք հույս ունենք իհարկե, որ որևէ մեկը կպտտվի, բայց դու արեցիր դա։ Շնորհակալություն շատ։ Ես հաճույք ստացա եւ շատ շնորհակալ եմ, ովքեր ինձ հավատում էին, ինձ անընդհատ поддержка էին անում եւ շնորհակալություն Հայկոին, ու շնորհակալություն մնացած բոլոր պրոֆեսիոնալ ժյուրին, որովհետեւ իրենց կարծիքը ինձ համար շատ կարեւոր է։ Գեցեսերնա։ Շնորհակալություն։ I see the when I see all always the great professional, one question, do you enjoy in the stage? You enjoy? Yes. Nice. This is the important. Good baby. Good baby. Thank you very much.